Այս ծվեններն ամբերի ասես ճիչերն են հոգուս, որ խնդության ծովն ընկած շաղ եմ տվել երկնքում։ Այս փաթիլները ձյունի, որ իջնում են այսպես լուր, իմ մանկության արցունքի սառած շիթերն են մաքուր։ Արմավիրի մարզում, Վաղաշապատի տարածաշրջանում, միջին Արաքսյան հարթավայրում Կասախ գետի հովտում է այն բնակավայրը, որը նախկինում Գրամփա, Գրամֆա, Գրամփա անվանումներն է ունեցել։ Հիմա արդեն այն նոր երանգներով, նոր գույներով է ճանաչելի դարձել։ Յուղն այդ ծիածանն է։ Պատմագիտության մեջ յուղիս մասին տեղեկություններ կան, թեև քիչ, բայց հենց դրանք են այն կոսում փաստերը, որ այս տարածքը բնակելի է եղել անհիշելի ժամանակներից։ Կան նաև այդ ժամանակների մասին պատմող վկայություններ։ Գրամփա դա թուրքական ծագում, ոչ մի թուրքական ծագման հետ գործ չունի։ Գրամփա բառը առաջացել է իտալական գրաֆա բառից։ Այդ գյուղը Ալեքսանդր Մակեդոնացի օրակվա պատմություն ունի, շատ հին մեր թվարկությունից առաջ։ Ուրեմն մեր գյուղը ունի եղել է մեծ հսկայական բերդ, անառիկ բերդ ա եղել, շատ նվաճողներ եկել են, չեն կարողացել նվաճել։ Ալեքսանդր Մակեդոնացի գրաֆներից մեկ նուարգմը գյուղը բերդը նվաճել համար ու եղել է լիճ անանցանել որպես ճանապարհ։ Ու այդ ժամանակվանից իտալական գրականության մեջ հանդիպել եք, եթե դուք եք կարդակ, եթե ձեզ լիքը ցույց տամ, որ իրոք այդպես ա, իմ հորի եղբայրս ա գրել գիրքը։ Ու այդ տեսակ այդ անունը առաջացել ա, Գրամփա, Գրաֆա, դա դառել ա Գրամփա։ Ամեն մի բերդապատերը 5-6-7 մետր լայնության, բարձրության, տոննանոց քարեր, 2 տոննանոց քարեր, սա բազալտից բարեր ասաց, հիմա այդ ու այդ շրջապատը սա այգիները հիմնվածել, հիմա այդ այգիները մենք բոլորը քանդել ենք ժամանակին, այդ քարերը սա կուտակեր ենք մի տեղ, այդպես պահպանում ա որպես հնություն, այդ տեսակ պատմություն ունի գյուղը։ Կա նաև մեկ այլ տեսակետ, որի մասին էլ պատմական տվյալներ կան, մեր գյուղի ուսյալ մարդկանցից մեկը այն կարծիքին է, որ գյուղը հիշատակում է 18-րդ դարի 50-ական թվականներին, այսինքն իր 18-րդ դարի երկրորդ կեսից, որտեղ աղբյուրները ցույց են տալիս, որ 5 ընտանիքներ են տեղափոխվել այս գյուղում, հետագա դարերի ընթացքում փոփոխության է ենթարկվել ազգաբնակության թվականակի և ընտանիքների ընտանիքներով։ Ու հատկապես գյուղը զարգացում ապրեց ռուս-պարսկական երկու պատերազմների ընկած ժամանակահատվածում, ինչպես 1806-13 թվականի պատերազմներին, այնուհետև 1826-28 թվականի ռուս-պարսկական երկրորդ պատերազմի ժամանակաշրջանում։ Հին անվանումը, այսպես եթե բնութագրենք մենք, իբր թե պարսկական զորավարներից մեկը գրաֆ անունով բանակը տեղադրել է այս գյուղի տարածքում վերևում, և գյուղի անվանումը հնում ըստ մեր մեծերի պատմածներից և այլը տեղեկություններ է քաղվում, որ գրաֆ զորավարի անունից է առաջացել հին անվանումը։ Ու թեև այդ տարիներին փոքրաթիվ է եղել բնակչությունը, ընդամենը մի քանի ընտանիք, հենց այդ ժամանակներում է կառուցվել Սուրբ Աստվածածին եկեղեցին, որի ավերակները մինչև օրս պահպանվել են գյուղի տարածքում։ Բնակության թվի մի մասը ռուս-պարսկական պատերազմից հետո ներգաղթեցին արևելյան Հայաստան, և պետք է ցավով նշեմ, որ 1915 թվականի մեծ եղեռնը, որը ամբողջությամբ հայ ժողովրդին բռնի կերպով արտաքսեցին, արտագաղթի ճանապարհ և կոտորածի դաժան պատմության թատերաբեմից մազապուրց եղած հայերի մի մասը եկավ բնակություն հաստատեց արևելյան Հայաստանում։ Իմ ծնողներն են ներգաղթել, հայրս եղել է Պարսկաստանից Խոյ գավառից ներգաղթած, մայրս Վանի ջարդերի ժամանակ մազապուրց եղած և բնակություն է հաստատել այստեղ, և պետք է ասեմ, որ մեր ժողովրդի դառն ճակատագրով ապրելիս եղել նաև մեր փոքրիկ գյուղը։ 1828-29 թվականներին Պարսկաստանից
1915-ից հետո Արևմտյան Հայաստանից, հետո նաև Նախիջևանից ներգաղթածներով գյուղը մեծացավ։ Հարստացավ բարբարներով, սովորույթներով, ավանդույթներով, դժվարը սկիզբներ, հետո արդեն ամեն բան իր տեղն ընկավ։ Ապացույց է, որի ներկայիս համերաշխ շենգյուղն է, իր աշխատասեր, բարի հյուրընկալ մարդկանցով։ Մեծ ու փոքրով այսօր 1326 մարդ կա գյուղում, ովքեր իրենց տունն են կառուցել, տնամերձը հիմնել, իրենց ուժն ու հոգին ներդրել, որ էլ ավելի ծաղկուն ու բարետես դառնա գյուղս, էլ ավելի զարգանա ու բարգավաճի։ Այդպես էլ եղել է, այսպես է եւ այսօր։ Այօրինակ մեր Սրբուհին իր տնամերձն ասես համապատասխանեցրել է գյուղի անվանը, ինքներդ տեսեք։ Մարդը ծիածանի բոլոր գույներով է իրեն շրջապատել, իր ուրույն աշխարհը ստեղծել, ուր բույր կա, ուր գեղեցկություն ու ջերմություն կա։ Հազիվ թե գտնվի ավելի ճիշտ համադրություն, քան կինն ու ծաղիկները։ Հազիվ թե գտնվի ավելի ճիշտ ներդաշնակություն, քան ծիածանի բոլոր գույները։ Ուրեմն ինչու չփորձել մի գործ, ընտանեկան գործ, մանդամատ որ կարելի աշխատանքից և հաճույք ստանալ, և ուրիշներին հաճույք պարգևել, և գումար վաստակել։ Այսպես է եղել, ջերմոց են հիմնել, առաջին ծաղիկներն աճեցրել ու հասկացել, որ իզուր չի եղել չարչարանքը, որ արժեր թե ներդրումը, թե անցկացրած անհանգիստ գիշերները։ Իսկ բնությունը, հողը, ապերախտ չգտնվեց, տվեց իր առաջին պտուղները։ Այս ջերմոցը մենք 10 տարի առաջ փոքրը դրեցինք, այն ժամանակ վարունգ էինք մշակում, հետո պամիդոր մշակեցինք, հետո քիչ-քիչ տեսանք, չէ, ծաղիկը մի քիչ դրանից օգու, դա հեշտ չարչարանքը հեշտ է, սկսեցինք ծաղիկ մշակել, ջերմոսն ավելացրեցինք, շատացրեցինք, գարունը ոչինչ, ինչ առնում էինք, էլի մեր չարչարանքն այդքան չէր երևում, բայց այս ձմեռը շատ դժվար է, ընտանիքով մշակում ենք, տղաս տանում ծախում է, մեծամասնությունը ես ու ամուսինս ենք, հա, գերբերա ունեինք, գերբերան իր ավանդը վերջացրեց, հիմա սկսեցինք սրանից դնելը, դե հիմի էսի սրա բերք ավելի շատ ալըմ, ծախսը շատ քիչ ա, աստրոմերիան, ծախսը շատ քիչ ալըմ, մշակությունն էլ հեշտ ա, սկզբից դրել էինք ծիրանագույնը ու ավելացրեցինք ռոզվին, սպիտակը, թանաքագույնը, նարնջագույնը, եկող տարի ավելի շատ գույնավորը կավել կշատացնենք, տարբեր գույներ լի, որ առևտուրը լավ լի, ապրում ենք էլի։ Սա է Սրբուհու աճեցրած կիտրոնն է, սրա բույրն էլ աշխալ է բռնել, ասում է կիտրոնը շատ զգայուն է, թե տան տիրոջը սիրեց կաճի, թե չէ, ինչ էլ անես, ոչ կծաղկի, ոչ էլ բար կտա, երևի այդպես է, սերասված է լոգ բար չէ, հոգի է, ջերմություն, նվիրվածություն։ Ես ոչ մի բանի չեմ նեղվում, հա, դե մի կլի կլի, չինի ջանը սաղել է, մենակ առողջությունն է լի, ուրիշ վատ բաներ չտենանք, ոչինչ, սենց էլ ապրենք լավա, մենակ խաղաղություն է լի, հաշտ, համերաշխ, իրար լսել, փորձանքներից հեռու, ամենակարևորն է դա, սրան երկրորդական բաներ են, կստացվի, այս անգամ չի ստացվի, մեկ էլ կստացվի։ Այսպես է, ճիշտ ասված խոսքեր են, կյանքն է ցույց տվել։ Այսպես են մտածում մերոնք, այսպես են ապրում մեր ծիածանում։ Դժվարություններ կարծում եք չկան, իհարկե, ու ոչ մեկը, բայց էլ ի՞նչ հայ մարդ, որ դրանք չհաղթահարի։ Ձմեռը մեր կողմերում շատ խստաշունչ է, ձյուն, բուք, սառած ջրատաշ, դրա հետ կապված բազում հոգսեր, կա, այս ամենը կա, ու միտեցա կարծես սովորական բան է դարձել, բայց կյանքը հոտեղում չէր դոփելու, կյանքը շարունակվում է։ Ձախորդ օրերը ձմռան նման կոգանու կերթան, վհատելու չէ, վերջ կունենա։ Երիցս ճիշտ էր ջիվանին, ճիշտ է եւ այսօր, ու անկասկած, վաղն ու մյուսօրն էլ։ Մեր Սարգսյանց տուն մտնենք, նրան ու նրա ընտանիքին էլ ճանաչեք, ու համոզվեք, որ մերոնք դժվարություններից փախչողներ չեն, որ ընտանիքին կերակրելու խնդիր ունեն, որ ամառ լինի թե ձմեռ, աշխատողը աշխատում է։ Սարգսի ջերմոցն է, կանաչի է աճեցնում, հիմնականում համեմ, ու տեսեք, թե ինչպես է տաքացնում։ Սառցակալած հողի վրա նույնիսկ մումեր է շարում, որ բերքը չսառչի, չփչանա։ Ցուրտ է դրսում, մինուս 20 աստիճանի դեպքում այսպիսի պոլիեթելենային ծածկոցով ջերմոցներում դժվար է ջերմություն ապահովելը, էլ չեմ ասում կանաչին մեկիկ-մեկիկ սառած հողից հանելը, բայց մարդն անտրտունջ իր գործն է անում, այն մեծ հույսով, որ հենց սա է իր ընտանիքը պահողը, իրենց կերակրողը, թեև այսքան չարչարանքից հետո էլ ստացված եկամուտը
առանձնապես մեծ չէ։ Ես մի 15 տարի է ես այդ գործի մեջ եմ, ջերմոսների գործերի մեջ եմ։ Կանաչի է, պամիդոր է, վարունգ է, անում ենք։ Բայց դա այդքան հեշտ չի անելը, շատ տանջանքով, դժվարությամբ, օրինակ ես կանաչին։ Ցուրտ, տաքացնելով ենք անում, թաց, մի կերպ։ Բայց դա արդյունքն էլ այնքան արդյունք չկա, որ ասենք, հա, լավ արդյունք ենք անում, այնքան որ յոլա տանում ա մեզի, յոլա ենք գնում։ Այսինքն ընտանիքով նստած, հարազատնելով, իրար օգնելով գործը առաջ ենք տանում։ Կանաչուց հետո էլ գարունով հասվում ա, պամիդորա, վարունգա դնում ենք։ Դեմ վախտ մի սկզբից է դժվար, դեմ վախտ ցուրտ չի, ոչինչ, հոլա տանում ենք, էլ են էլ բանը փեջերով, բանով տաքացնում են, գարունը շուտ, որ կարինանք մի վախտով հանենք, մի քիչ գնով ծախենք, եկամուտ դտնենք։ Կանաչին կապած տանում ենք շուկա, Էշմիածնը շուկան են տանում։ Դե տանում ենք, մենք չենք ծախում, օպտովի տալիս ենք։ Օրվա բազարի գնով, որ կա 150 դրամ, որ կա 170, որ կա 120, 100, նայած օրեր էլի։ Տարբեր օրեր, տարբեր գներ, նայած։ Հիմա տոնական օրերը դրամ արել էտես թանգ է, թե միս ընդհանուր առմամբ 50-60 դրամ են ծախում։ Դե իհարկե մենակ չէ, կինը Ալթինան է կողքին, որդին Ռաֆիկը, դստրիկը Ռուզաննան, նույնիսկ հարևանները, Արծրունն ու Սիլվան են եկել օգնելու, որ գործնարակ ու աննկատ առաջ գնա։ Այսպես էլ ապրում ենք, հույսներս մեզ վրա դրած, լավատեսորեն վաղվանն ենք սպասում։ Լավատեսությամբ մրցակից չունի մեր դուրի քերին։ Դժվար գտնվի մեկը, որ մեր քերու մառանը մտած չլինի, նրա քաշած օղին կամ գինին փորձած չլինի։ Խոսքս իհարկե տղամարդկանց մասին է։ Շատ հյուրասեր է, կատակասեր, մեծահոգի ու քեֆչի։ Բա, այսպիսի մարդիկ էլ ունենք։ Ասենք ինչու պիտի քեֆ ուրախություն չանի, եթե իր արդար քրտինքով իր իսկ այգուց բարիք է ստանում, հետո իր հմտությունն ու ճաշակը անմահական գինի դարձրած և հյուրասիրում և ինքը վայելում։ Ապրում ենք գյուղում, հող ունենք, տնամերձ ունենք, սեփական աշնորում ունենք, սեփական աշնորում խաղայի ես եմ հիմնել, քաղում հանձնում ենք պետությանը, այս տարի գոհ ենք, որ մի քիչ բարձր գնել ընդունեցին, շատ գոհ ենք, այդ ձևի օշանակը ոչինչ կարելի է խաղայի պահել։ Մի մասն էլ բերում ենք մեզ համար տուն, գինի ենք պատրաստում, հողի ենք ծխում, բոլորին հյուրասիրում ենք, մենք էլ բավարարված ենք դրանով, որ պետք է մտնում մեծ սիրով կարողանում ենք հյուրասիրել բոլորին։ Այս կարասները սովորական կարասներ են, այլ մեծ կարասներ չեն։ Մեր ժամանակին պատրաստում ենք գյուղում, պրուտներ ունենք, պրուտագործներ կային, եկերեստեր պատրաստում են, մենք էլ վերցրենք իրանցից, մի քանի տարիներ չօգտագործեցինք, են հիմա փառք Աստծո, արդեն նորից սկսենք օգտագործել։ Այս մի կարասի մեջ արդեն սրանք օգտագործենք այդ երկուսը, 5 տարվա գինի է։ Ումը բացմենք, ասում ենք 5-ստանի աստղ են խփեվրեն, եկեք խմեք, տեսեք ոնց է, ոնց չի։ Ուզածն ինչ է, կարծում եք շատ բան է պետք մարդուն, գյուղի մարդուն։ Չէ, շատ չէ, ուշադրություն է ուզում, ախր քաղաքը, քաղաքացուն պահողը գյուղն է, գյուղացին։ Դժվարությունները գյուղում ինչ ասեմ, դժվարություններ կան, բայց հաղթահարում ենք, գյուղացուն հիմա պետք է, որ ողորմամբ ջուր տան, աններվեր չկայքայելու, ներվեր չկայքայի ջուրանը, մեկ էլ պարատանուտու այս թունակի մի կատների վրա ուշադրություն դարձ, ուրիշ ոչ մի բան պետք չի, մեկ էլ սերմնապուտության հարցը, Հայաստանում սերմնապուտությունը զրոյի վրա է, ընդհանրապես սերմնապուտություն ասած բառը Հայաստանում գոյություն չունի։ Ես կուզենայի մեր գյուղնախարարը ուշադրություն դարձնել ոչ թե լոկ բառի վրա, այդ վիճակագրական տվյալներ, այդքան են ստացան, այնքան են ստացան, այնքան են ստացան, այլ կա ամեն մի գյուղ մտնի ճանաչին, ժողովուրդ իրան ճանաչեն, գորգորալով, բորբորալով, սենց սենց, այդքան ենք ստացել, այդքան ենք ստացել, բնությունը մի քիչ բարենաստված ստանում, ժողովուրդը մի քիչ ստանում է, չէ, չէ, այդպես։ Էլի ասելիք ունի մեր դուրի քերին, սա արդեն բաժակաճառի տեսքով։ Ես ցանկանում եմ մեր հայ ժողովրդին առաջերտին նախաղաղություն լինի, երկրորդ հերթին հաջողություններ լինի, բոլոր առողջ լինեն,
2014 թվականը այն ինչ ծրագրեր որ կա թող կատարվի, մենք էլ ինչ ասեմ, մի քիչ կարողանանք ուրախանանք, ազատվենք այդ նեղություններից, այդ բողոքներից, այդ ցույցերից, մեր ղեկավարությունն էլ մաղթում եմ առողջություն, ավելի մտածված քայլեր կատարեն, ժողովրդի կամքն էլ հարցնեն, նոր անցնեն, մի քիչ ժողովրդի կամքը հարցնեն անպայման, տվյալ հարցի նկատմամբ, նոր անցնեն մյուս իրանց որոշումներին. Նորից ու նորից ցանկանում եմ գալիք նոր տարիների հաջողության, առողջության տարի, բերք ու բարեկի տարի, եւ ժողովրդին ամենակարևոր խաղաղությունը եւ ժողովրդին հաջողություն. Այսքան բան ինչ ասեմ. Սա էլ այսպես, հիմա էլ մեր տիկին Ռիվսի մեին լսենք, ու նրա ձեռքի շնորհքը տեսեք։ Պահածոները ձմեռվա պաշարը կա ու կա, ամեն ինչ տեղը տեղին։ Հայկինը ստեղծող է, ստեղծագործող, ու երևի չկա մի կին, այն էլ գյուղում, որ այս մասին չմտածի։ Դե, ինչպես հայկինը, մենք էլ դրանց մի մասնիկը սկսում ենք ձմեռվա պատրաստությունը, գալիս է սեզոնը, ամեն սեզոնին իր ժամանակին ամեն ինչ անում ենք, ծիրանի ժամանակից սկսած, մինչև դեղցը վերջի արդեն միրգնա համարվում պահածոների։ Ծիծակա, թթուները, ամեն ինչ անում ենք, որպեսզի ձմեռը ունենանք ամեն ինչ, որ նեղություն չկրենք։ Մեծամասն մեր ստեղծածն է, մեր այգության, մեր ջերմոցից, մերն է լինում։ Դե կան բաներ, օրինակ հոնի, կամպոտը հոնը մենք չունենք, առնում ենք, բերում են կամ մենք ենք շուկայից ենք առնում, որոշ բաներ, շատ չնչին բաներ, մեծամասն մենք ենք ստեղծում, մեր այգու մրգերն են, պատրաստում ենք չրեր, ամեն տեսակի շուջուխ ենք անում, ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, տենց բան չկա, որ չանենք, ամեն ինչ անում ենք, ձմեռն էլ հյուրասիրում ենք, ձմեռն էլ վայելում ենք, մեր հանգիստնում էր պատրաստած բաները, բարիքները, այնպես որ գոհ ենք։ Շուջուխի պատրաստումը առանձնահատուկ արարողություն է, նախապես եփված դոշաբի, ընկույզի, թել ու ասեղի շուրջ հյուսված մի հեքիաթի նման։ Ամեն տարի պարտադիր շուջուխ պետք է պատրաստենք, դա բացառվում է, որ ամեն տուն իր տրադիցիայով շուջուխ չունենա, պարտադիր դոշաբ պետք է լինի, որպեսզի փափուկ լինի, ոչ թե պինդ լինի, մենակ պեսոկով լինի, ու այդ բանը դրանով մի տրադիցիա է լինում, այդ օրը հավաքվում ենք երեխաներով, հարսներով, լրիվ մի մեծ արարողություն է լինում այդ օրը մեր տանը, երեք երեխա ունեմ, երեխաներս երկուսը քաղաքում են, մեկը մեր կողքի գյուղում է, ամեն դեպքում իրանք էլ են պատրաստում, բայց հայրական տնից ամեն մեկին բաժին ենք անում, ամեն ինչից, ինչից որ պատրաստում ենք, ամուսինս խմիչքը, ես պահածոներից ու չրերից, ամեն ինչից, հիմա բարձանանք վերև, ընդեղ իմ պատրաստած չրերի տեսականին ցույց տամ, թե ինչ տեսականներ կան, ինչ ձևով են պատրաստել։ Այսքան ախորժելի, այսքան գունեղ, այսքան համեղ չրերից ով կհրաժարվի հայի սեղանին վայել հայկական չրեր։ Դե թող ցուրտն ու սառնամանիքը վախեցնեն, թող իրենց ներկայությամբ կոտրեն կամ էլ հուսահատեցնեն, չէ, չի լինի, հայի ոգին, հայի ուժը տեղն է, ու դեռ մի բան է լավել։ Ես մեր այգու բարիքներից եմ, լրիվ կարեմ ասեմ, որ մերն է, միրգը մերն է, չրի պատրաստումն էլ իհարկե իմն է, սա թզի չիրա, դա ծիրանի, վերջ չորնած լիվայա, տանձա, լրիվ ամեն ինչը ինքս են պատրաստել, պատրաստում ենք մեծ սիրով, հյուրասիրում ենք մեծ սիրով, վայելում ենք մենք նույնպես սիրով,
ամեն ինչ պետք է, էլի, տանը ամեն ինչ պետք է, ու մենք չկա տենց բան, որ մենք չպատրաստենք, ամեն ինչ պետք է պատրաստենք մեր ձեռքով, մեր երեխեքի համար, մեր համար, շրջապատի հարազատների համար. Իսկ սա մեր դպրոցն է, լուսավոր, նորոգ շենք, որը ժամանակին սպասարկում էր նաև հարևան երկու համայնքների դպրոցականներին. Հիմա 284 աշակերտ ունենք, որոնք վերջերս լավ նվեր ստացան։ Գյուղում երեխաների համար զբաղմունքի վայր չկար, խաղահրապարակ, կարուսելներ, մի խոսքով մանկական այգի։ Սա իրականացավ ամերիկյան Counterpart կազմակերպության միջոցով, որն իրոք լավ նվեր դարձավ ողջ գյուղի համար։ Նույն կազմակերպությունն օգնեց նաև մեր մշակույթի տան նորոգման գործում, որ արդեն կարելի է և համերգներ, և ներկայացումներ կազմակերպել, մի խոսքով ծիածանցիների մշակութային խնդիրներն էլ արդեն կարող են լուծում ստանալ։ Լավ է, երբ կողքից օգնողներ են գտնվում, բայց նրանք բոլորն էլ ժամանակավոր են։ Մեր տունը մենք պիտի շենացնենք ու հույսներս մեզ վրա դնենք։ Մեզ վրա հույսներս դնելով է, որ սակա ոռոգման ջուր ունենալով մշակում ենք մեր ավելի քան 15 հեկտար պտխատու խաղողի այգիները, որ հացահատիկ ու բանջարեղեն ենք ստանում, անասնապահությամբ զբաղվում, գյուղ ենք շենացնում, հայրենասեր որդիներ մեծացնում, ովքեր հող ու հայրենիի համար կյանքը չեն խնայում։ Սա է մեր ուժը, հայի ուժը։ Մեր պատմական անցյալի մեջ ենք մենք փնտրում այն զորեղ ուժը, որ այսօր կենսունակ է և հարատևելու է և տարեր շարունակ կենսունակ է լինելու։ Ոչ մի ոսող, ոչ մի թշնամի չի կարող ընկճել մեր ժողովրդին, քանի որ մեր պատմությունը ցույց է տալիս հազարամյակների ընթացքում մեզ հարածել են մեր հարևան քոչվոր ցեղերը, թուրքերը, պարսիկները և այլը, բայց մենք մնացել ենք կանգուն, կանգուն էլ կմնանք, և հզորացված էլ պետք է առաջ չարժվենք։